Շայկանական համակարգը սարքեցին ինչ որ բանդիտների շայկան։ Մի հետաքրքիր փաստ ասեմ, որը որ գուցե հիմա ինձ կատաղած վիճակում դիտող կարմիր բերետավորները թող իրենց ականջին օղան։ Որ ես ասում եմ, սրանք մարդ չեն, սրանք անգամ այլմոլորակային չեն։ Սրանք դեգրադացիայի նվազագույն, ամենաստոր աստիճանի վրա վխտացող ճիճուն։ Բայց դավաճանությունը շարունակվում է, մենք միտեղ պետք է սրա ձեռքը կտրենք։ Բայց հարությանը փորձելով ձեռ առնել եւ այո ձեռ առնելով, սրանք դնում են ինչ են անում, գենոցիդ։ Բարև ձեզ, իրավունքների տաղավարում հրընկալել ենք առողջարարություն հասարակական կազմակերպության նախագահ բժիշկ Մարինա Խաչատրյանի շնորհակալություն Խաչատրյան հրավերն ընդունելու համար։ Բարև ձեզ, ես էլ եմ շնորհակալ հրավիրելու համար։ Այսօր առավոտը տարբերվեց, այսպես ասած, սովորական առավոտներից, ամբողջ քաղաքը, այսպես ասած, պարալիզացված էր եւ դուք էլ ակտիվ մասնակցում էիք ճանապարհները փակելու գործողություններին, եւ մենք տեսանք ոստիկանությունը, որ հերթական անգամ բերտ ուժեր կիրառում, ինչպես կգնահատեք իրավիճակը եւ արդյոք առանց վնասվածքների եք հասել մեր տաղավար։ Շնորհակալ եմ հարցի համար։ Այո, այսօր առավոտվանից ժամը 8-ից 8:30-ից Երևանի բոլոր փողոցները փակ էին։ Սա այն միջոցն է, որը միջոցներից մեկն է, որով մենք կարող ենք արտահայտել մեր անհամաձայնությունը Նիկոլ Փաշինյանի իշխանության կողմից վարվող քաղաքականությանը։ Սա այն ուժն է, որը ընդունված այն մեթոդն է, որն ընդունված է կիրառել ամբողջ աշխարհում։ Սա այն մեթոդն է, որով Նիկոլ Փաշինյանը եկավ իշխանության։ Եվ որևէ մեկը չի կարող արգելել մեզ, օրինակ ինձ, Հայաստանի Հանրապետության ազատ անկախ քաղաքացուն, կիրառել բոլոր այն մեթոդները, որոնք օրինական են, որոնք սահմանադրական են եւ որոնք կիրառվել են օրինակ ներկա իշխանությունների կողմից։ Մինչդեռ այսօրվա ոստիկանական համակարգը բռնազավթած եւ թուրքական կարմիր ֆես կրող եւ չգիտեմ էլի այնտեղ ինչ ֆեսեր կրող անձինք, որոնց մեծամասնությունը փաստացի չունի կրթություն, դպրոցի հավանաբարության օրդասարանը ավարտելուց հետո այս երեխաներին ուղարկել են փողոց, որ մարտծեց են, կարմիր բերետավորները, ովքեր հավանաբար ինչ-որ ազդեցությունների տակ էին, որ մարդ սպանեն, հա, այնպիսի վայրագություններ էին ընկան։ Այս համակարգը այսօր դուրս է եկել այն բանի դեմ, որով ինքը եկել է իշխանության։ Այս համակարգը, ոստիկանական համակարգը, հանդինս ղեկավարը Վահե Ղազարյանի, դուրս է եկել Հայաստանի Հանրապետության դեմ, Հայաստանի Հանրապետության սահմանադրության դեմ, մեր օրենքների, մեր իրավունքների դեմ։ Ավելին, Վահե Ղազարյանը այնքան տղամարդ է, որ դուրս է եկել եվրոպական կոնվենցիաների դեմ։ Մեր Հայաստանի Հանրապետության սահմանադրության մեջ գրված է, որ մարդը գերագույն արժեք է եւ մարդն ունի հիմնարար ազատություններ։ Մարդն ունի իր բողոքը արտահայտելու խաղաղ ձևով արտահայտելու մեթոդներ, եւ մենք այնտեղ կային կանայք տարբեր տարիքի, այնտեղ կային անչափահաս երեխաներ, այնտեղ կային պատերազմի ժամանակ վերջույթները ոտքերը կորցրած եւ պրոտեզներով քայլող մարդիկ, ու հազար ներեղություն, բայց համեմատությունը ստիպիկ է, շան նման, կատաղած շան նման, այն որ կատաղության համար չեն պատվաստել, սրանք կատաղել են ու եկել հարցակվել էին այդ անպաշտպան մարդկանց վրա։ Տիկին Խաչատրյան, դուք այսօր ձեր ուղիղի եթերում լայվ էի կարել եւ նշել, որ կասկածում եք, որ նույնիսկ հնարավոր դեղի ազդեցության տակ էին, իրապես հնարավոր համարում եք սա։ Այո, անշուշտ, ես 17 տարվա աշխատանքային փորձ ունեմ եւ իհարկե հասկանալի է, որ իմ պրակտիկայում ես հանդիպել եմ եւ թմրամոլների, եւ ծխածների, եւ ալկոհոլ օգտագործածների, եւ իրենց հայացքից, իրենց վարվելակերպից ես կարողանում եմ ախտորոշել, թե ինչ վիճակում են իրեն գտնվում, եւ կասկածել, նախնական ախտորոշում դնել, որ այս ինչ մարդիկ կարող է եւ օգտագործած լինեն թմրամիջոցներ։ Այսօր շատ հետաքրքիր էր մեր հանրության արձագանքը եւ ոստիկանների վարկը։ Իսկ սկզբանե ցույց է, այսպես, մեր բողոքը, որ փողոց էինք փակել, փորձում էին ցրել կրթություն չունեցող եւ անգամ ֆիզիկական պատրաստվածություն ու դաստիարակություն չունեցող բարեկները։ Շատ լավ էր, որ մեր քաղաքացիներ, երբ որ բարեկները ապօրինի կերպով փորձում էին բերման ենթարկել քաղաքացիներին, մեր քաղաքացիները ազատագրում էին
Եվ այս բարեկներն արդեն երևի խելագարվել էին, էլ չգիտեին ինչ անեն, բղավում էին կանանց վրա, երեխաների վրա։ Սարսափելի մի իրավիճակ էր։ Այս սրանց վարկը անդաստիրակ վարկ էր։ Ընդ որում տեսեք, ես ինչու եմ ասում, ապորինի էին ուզում բերման ընթարկել, որովհետև բարեկային մեքենան մոտեցավ, առանց հասկանալու, պարզաբանելու, թե ինչ է կատարվում, բարձախոսով հայտարարեց, որ ձեզ 6 րոպե ժամանակ ենք տալիս։ Եվ առանց ռոպե հաշվելու, առանց վարկյան հաշվելու, մեքենաներից դուրս եկան և հարցակվեցին և երեխաների վրա, և կանանց, և հաշմանդամների վրա։ Այսքանը իրենք չկարողացան ոչինչ անել մեր սպլաչոնի, մեր համախմբման շնորհիվ։ Եվ դրանից հետո եկան ուրեմն կարմիր բերետավորները։ Այստեղ տարբերությունը պետք էր տեսնել հայացքի։ Ես համոզմունք ունեմ, որպես մասնագետ, որ կարմիր բերետավորները գտնվում էին թմրամիջոցների ազդեցության տակ։ Խնդրեմ, եթե որպիսի իմ խոսքերը հաստատվեն կամ հերքվեն, անհրաժեշտ է, որպիսի անկախ փորձագիտական կենտրոնում նրանց արյան կամ ամենահասարակը մազի անալիզ կատարի։ Եվ մենք հասկանանք, արդյոք ես եմ ճիշտ, թե ուրեմն ճիշտ են այն սորոսականները կամ այն կառույցները, ովքեր ոստիկանության բարեփոխումների անվան տակ միլիոնավոր դոլարներ բերեցին, եւ այս ոստիկանության ղեկավարությանը, հավանաբար պետության ղեկավարությանը իմ ենթադրությամբ ողողեցին, լողացրեցին այդ միլիոնավոր դոլարների մեջ, բայց ոստիկանական համակարգը սարքեցին ինչ-որ բանդիտների շայկա։ Այդ ազդեցությունը կարող էր բերել նման ագրեսիայի։ Անշուշտ։ Գիտեք, մենք հիշում ենք հավանաբար նաև նախկին իշխանությունների ժամանակ, երբ որ Սարի թաղի դեպքերն էին, Սասնածռերի, հա, այսպես կոչված Սասնածռերի ապստամբությունը ինչ էր, դեռ շատ բան կարծում եմ կպարզվի։ Սարի թաղի դեպքի ժամանակ, երբ որ ժողովուրդը գնացել էր Սարի թաղի ուղությամբ, ոստիկանները դեղեր էին կուլ տալիս եւ գնում էին ընդառաջ։ Հիմա ես չգիտեմ, իրենց դեղեր են տալիս, այսինքն իրենք գիտակցված են դա ընդունում, թե իրենց սննդի կամ ջրի հետ են խառնում ինչ-որ բան, այսինքն իրենք առանց գիտակցելու են այդպիսի վիճակի մեջ հայտնվում։ Բայց մի հետաքրքիր փաստ ասեմ, որը որ գուցե հիմա ինձ կատաղած վիճակում դիտող կարմիր բերետավորները թող իրենց ականջին օղանեն։ Այն դեղամիջոցները, որոնք տրվում են այս մարդկանց, այն թմրանյութերը, որ ուղեղ նանջատում են, իրենց գցում են էյֆորիայի մեջ, ցավի զգացողությունը վերանում է, վայրենի վարք են ուրեմն ձեռք բերում եւ ամենակարևորը շաղվում է հայացքը, կարմրում են աչքերը, մի հատ եթե լավ տեսախցիկով նկարահանում լինի, վստահաբար կկարողանա կարմիր բերետավորներին շատերի մոտ, կարծում եմ ոչ բոլորի, բայց շատերի մոտ այսին նկարագրածը տեսնեն։ Ուրեմն այդ կարմիր բերետավորները, կարմիր ֆեսավորները թող հասկանան, որ իրենց մոտ դա առաջացնում է դեղամիջոցները, հորմոնալ լուրջ խնդիրներ։ Ընդհուպ մինչև օրինակ հիպոֆիզի ուռուցք, դա գլխուղեղի ուռուցք է, հիպոֆիզը հորմոնալ կենտրոնն է։ Եթե անընդհատ իրենք այդ դեղամիջոցները կամ բարբերաբար օգտագործում են, ապա այնտեղ կարող է առաջանալ ուռուցք։ Այդ թող հիմա իրենք նստեն, մտածեն իմ խոսքերի շուրջ, արդյոք չունեն տեսողության խնդիրներ։ Հաջորդը, կարող են առաջանալ պոտենցիայի խնդիրներ։ Հիմա իրենք եթե դեղերը խմում են եւ հետո չեն կարողամ իրենց ընտանիքում այդ համերաշխ մտնոլորտը ստեղծել, որովհետեւ իրենք իմպոտենտ են դառնում։ Հետո զարմանում են, որ իրենց կանայք իրենց դավաճանում են։ Թող հասկան, որ այդ մեղավորը ոչ թե իրենց կանայք են, այլ այն դեղորայքը, որ իրենք օգտագործում են ու որ շան նման կատաղած, չպատվաստված շան նման հարցակվեն մեր քաղաքացիների վրա, անչափահասի վրա։ Ոնց կարելի է, Հրան ջան, պատկերացնել ու այդ բիլակներով կատաղած, անջատված մարդը խեղտում է անչափասի 13-14 տարեկան երեխու կոկորդը, այստեղ խնդիր է առաջանում, որովհետև այստեղ մենակ շնչափողը չի, այստեղ մենք ունենք քնային զարկերակներ եւ լծերակներ։ Զարկերակներով արյունը գնում է ուղեղ, եթե դու բավական տևական ժամանակ փակես, այն էլ անչափահաս երեխայի մոտ կառաջանա ինսուլտ։ Եթե դու տևական ժամանակ փակես լծ երակները, ապա գլխուղեղից արյունը դուրս չի մղվի եւ ելի կառաջանա ինսուլտ։ Ո՞վ է դա մեջի տակից դուրս գալու։ Իսկ մարդու իրավունքների պաշտպանը առհասարակ որևէ բան չունի ասելու։ Ո՞ր մարդու իրավունքների պաշտպանը, որ մանկավաճառության գործով գնում է։ Ես այդպիսի հայտարարություններ եմ տեսել, որ այս կինը
Գրիգորյանը Գալստյանը չեմ ամինչա, անցնում եմ մանկավաճառության գործով, ու հիմա մանկավաճառության գործով անցնող էակը գալիս է մեզ մարդուիրանքների պաշտպան, այն էակը, ով հղի կնոջ սպանությունը Նիկոլ Փաշինյանի աշխատողների կողմից արդարացրեց։ Դուք այդ մարդուց ինչ եք սպասում, այն էակը, ով ուրեմն Ստամբուլյան կոնվենցիան վավերացնելու համար մեր կոկորդն էր կրծում, մեր աչքերն էր համ, այն կոնվենցիան, որ պղծություններ է մտցնում Հայաստան, այն էակը, ով ջատագովում էր այդ նույն Ստամբուլյան կոնվենցիան և որի աշխատանքի շնորհիվ Առողջապահության արդարադատության նախարարություններ և մարդու իրավունքների պաշտպան տրանսգենդերների իրավունքները Հայաստանի Հանրապետությունում հավասարեցվում են պատերազմի զավակ կորչած ծնողի իրավունքներին։ Սևազգեստ մոր իրավունքներին տրանսգենդերը, սեռափոխը, պիղծը ու իրենք ստանում են հսկական գումարներ եւ գնալու վիրահատություն անելու համար, մենք հասկանում ենք, չէ՞, որ երբ որ դուրս են գնում հյուրանոց, պետք է վարձակալեն վիրահատությունը, սնունդ եւ այլն եւ այլ, եւ հետագայում ընդունվելի հորմոնալ դեղերի համար։ Հիմա եթե այս մեր կարմիր բերետավորները այս հորմոնալ այս դեղերը օգտագործելու, հա, իրենք թմրանյութեր են, որոնք հորմոնալ փոփոխություններ են բերում, այս թմրանյութերը օգտագործելուց հետո կրծքերի մեծացում ունենան, կմնա, որ գնան իրենց սեռական օրգանը կտրեն ու լրիվ կդառնան տրանսգենդեր, այլ կրծքերի մեծացման վիրահատության վրա գումար չեն ծախսի։ Ոնց են իրենք նայում իրենց երեխաների աչքերին, երբ որ մեկ ուրիշի երեխային խեղտում են, գնում են տուն, ոնց է այդ հացը սևի կրայով կուլ գնում, երբ որ իրենք հաշմանդամ են այսօր ծեծել ու բերման ենթարկել, երկու կողմից պրոտեզներով քայլող մարդուն տանում են, գնացեմ ասում, տղաներ, ես ինչ եկամ, հաշմանդամ այս մարդը պրոտեզներով ա քայլում, նոր մի քիչ բան եղան, արդեն առանց բրթելու, առանց բռնության են տանում։ Սա բարոյականության, ընդհանրապես, գիտեք, մարդկային կերպարի վերացման մասին է խոսում։ Նույն թմրանյութերն օգտագործում էին ահաբեկիչները Արցախյան պատերազմի ժամանակ, երբ որ իրենք հատուկ ուրեմն ներարկիչներով նյութեր ունեին, թմրանյութեր, երբ որ վիրավորում էին ստանում, այսպես ոտքից իրենք իրենց ներարկում էին և զոմբիի նման գալիս էին առաջ կատաղած, աչքերը կարմրած ու մեր տղերքին մորթելու ցանկությամբ։ Իհարկե մեր տղերքն ասում էին իրանք ումշումն են, հիմա որ մենք իրավունք և զենք չունենք, որ այս թուրքի ֆես հակած թմրանյութ օգտագործած կենթանիներին մեր ճանապարից քշենք, ինչ պիտի անենք, պիտի թողանք, որ մեր երեխեքին մեր ումանուկ գան մորթեն։ Մենք այլ տարբերակ չունենք, սրանք չեն հասկանում, որ մեզ այլ տարբերակ չեն թողնում, սա գոյության կռիվ է, սա ազգի պահպանության կռիվ է, ու սուտ է, որ սա կուսակցական պայքար, չկա նման բան։ Այո, երբ որ այդպիսի պայքար մենք տեսնում ենք, մենք բոյկոտում ենք, մենք բողոքում ենք, մեկը ես ասել եմ, եւ հենց ամենասկզբից, որ չի կարելի ես ամբողջը տանել մսնել կուսակցության տակ, ու հավատացեք ինձ, սրան ջան, դուք էլ եք տեսնում, հրապարակում են լիքը անկուսակցական մարդիկ, մենք եկել ենք պայքարելու այս հանցագործների դեմ, այն նրանց դեմ, ովքեր այսօր մեր բոլորի սրտի տիրակալ Արաբաթ Միրզոյանը, պարոն Օմեգան, թուրքի շպիոն Օմեգան, մեկնում է Բրյուսել բանակցություններ վարելու, մեր ես որքան հասկանում եմ, սահմանազատում, սահմանագծում, այսինքն Հայաստանի Հանրապետության քաղաքացին պետք է հասկանա, որ իր տունը թուրքին կարան տան, Փաշինյան Նիկոլը չի ասում, դուք չեք որոշելու, թե թուրքը ուր գա կանգնի, որտեղ գա կանգնի, դուք չեք որոշում, սիրելի հայրենակիցներ, թե թուրքը որտեղ գա կանգնի, թուրք Նիկոլն ա որոշում ձեր փոխարեն, ես թույլ չեմ տա, որ ինքը ինքն փոխարեն որոշի։ Կարծում եք այս գործընթացը, այսպես ասած, կասեցնելու դեղ հնարավորություն կա փողոցներ փակելով ու հանրահավաքներ անելով, որովհետև մենք տեսնում ենք, որ դրան զուգահեռ տեղ են ունենում Նիկոլ Փաշինյանը մեկնում է Մոսկվա, հապկում է ելույթներ ունենում, հանդիպումներ է ունենում Պուտինի հետ, Արարատ Միրզոյանը մեկնում է Բրյուսել, այսինքն իրենք իրենց օրակարգը շարունակում են հետևողականորեն շարունակել։ Ռեն ջան, իրենք քանի որ թուրք են ու թուրքի շպիոն, բնական է իրենք ամեն ինչ անելու են, որ ցույց տան, որ իրենց մոտ ամեն ինչ նորմալ է, բայց
Ըստ իմ ունեցած տեղեկությունների, օրինակ Աննա Հակոբյանը իր երկու հիմնադրամների ֆինանսական միջոցները զրոյացրել է, փողերը հանել է։ Այն որ միլիոններ էին լցտում այդ հիմնադրամները, ինքը փողերը հանել է։ Ինչի համար է հանել, եթե պիտի չփախնի։ Ինչ է արել, որ հանել է։ ԿՊԵ-ականների մոտ կա ուրեմն պանիկա։ Արմետավազք է սկսել։ Ինչի համար է սկսել այդ բայց չենք տեսնում որևէ մանդատ, որ վայր են դրել կամ գոնե մի մարդ պետարանի վարչության պետ, որն աշխատանքից ազատվել, այսինքն համատարած բնույթ դեռևս չի գրում այս ամենը։ Բայց իրենք, եթե իրենք վայր դնեն, իրենք հասկանում են, որ մենք իրենց չենք ընդունելու։ Մենք չենք մոռանալու այն, ինչ իրենք արել են հրանտ։ Սա անթույլատրելի է, սա հայրենիքի դավաճանությունը։ Եթե թալանը օրինակ կարելի է հետ բերել ու մի, չգիտեմ, տասնյակ տարիներ բանտարկել, դավաճանության համար ներում չկա։ Ու սրանք դա հասկանում են։ Անկամ այն մարդիկ, ովքեր պատերազմից հետո մանդատը վայր դրեցին, հետո եկան ներողություն են խնդրում ժողովրդից, իհարկե դա ճիշտ քայլ է ներողություն խնդրել, բայց անձամբ ես իրենց օրինակ չեմ կարողանում ներել Լանզարոտեի կոնվենցիային կողմ քվեարկելը։ Այսինքն քո համար իմ երեխուն պղծելու պրոցեսը նորմալ է, բայց քեզ օրինակ չգիտեմ, որ փող չեն տվել, որ դու ծրագիր անես, դա աննորմալ է։ Տիկին Խաչատրյան, այս առումով մտավախություն չունեք, որ թասը չորի հետ խառնվել է, որովհետև նույն Նիկոլական ապարատի, այսպես ասած, նախկին պաշտոնյաները ևս շտապում են Ֆրանսիայի հրապարակ, հա, այնտեղ դիրքավորվելու համար։ Այո, հենց սա պանիկայի իրենց մեջ առկա պանիկայի նշաններից մեկն է։ Ես Նիկոլին մի բանի համար շնորհակալ եմ։ Ինքը պատրեց բոլորի դիմակները։ Ես էլ իմ շրջապատում ունեի բազմաթիվ մարդիկ, ում դիմակները պատրվեցին։ Տեսեք, խոսքը չի գնում այն մարդկանց մասին, ովքեր ի սկզբանե գնացել էին ցույցերի, Նիկոլ են բերել, որովհետև մարդիկ եղել են մոլորված, մեկը ես չեմ գնացել։ Ես շնորհիվ իմ ավակ ընկերներին նաև խորհրդի, որովհետև քաղաքականության մեջ այնքան ամեն ինչ խառն է, ի սկզբանե դու մտնում ես, քեզ թվում է ամեն ինչ հասկանում ես, բայց այդպես չի։ Դուք բժիշկ եք, կարող եք լավ տեղեկացված չլինել քաղաքականությունից, իսկ կուսակցություններ, լրջագույն, քաղաքական գործիչներ կարող էին այդքան հեշտությամբ խափնվել 2018 թվականին։ Իհարկե ոչ։ Իհարկե ոչ, բայց հասարակ քաղաքացիները կարող են խափվել։ Այն անշուշտ են մարդիկ, ովքեր երկարամյա կուսակցական փորձ ունեին եւ ովքեր այսօր փորձում են այս համընդհանուր ընդվզումը ժողովրդական շարժումը տանել ինչ որ մեկ այլ ուղությամբ, այդ մարդիկ պետք է պատասխան տան։ Ես պահանջում եմ լյուստրացիա։ Շատերի սրտով չի լյուստրացիան։ Ինչ է նշանակում լյուստրացիա։ Մենք ի վերջո իմանք, ով ու մարդն է, ով ու պատվերն է կատարել, ով ու գրպանց է փող ստացել։ Տեսեք, այսօր ես ասեմ, ցույցի ժամանակ կանգնած էի մի մեքենայի առաջ, վրաս էր քշում, չգնացի ոչ մի տեղ, ահագին եկավ, եկավ, քշեց, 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 կանգնեց, մեկը բա փող եք ստացել, եկել եք, 10 րոպե կանգնեցի, իհարկե իրեն պատասխանեցի ինչ որ պետք է, հետո բայց ես անկեղծ ասած չհանդարտվեցի։ Ընկերներս չէին ուզում, բայց ես բացեցի այդ շոֆերի դուռը, կողքի դուռը, նստեցի, ասի հենց հիմա ինձ պատասխան ես տալիս։ Ես, որ գնացել եմ պատերազմ, որ կյանքս նվիրել եմ այս ամեն ինչին, քո դու ու շունը դարար, որ դու ինձ ասես փող ապացուցի, բայց դու չէ, բայց այստեղ եմ, ասի հենց հիմա ապացուցի։ Ճիշտ ասած, ինձ մեքենայից հանեցին, որովհետև կարող մի դաստիարակչական ապտակտայի, երկու հատ բժշկական ապտակտայի դրան, որտեվ դա քրյուրեն պատժելի չի։ Բայց ափսոս հանեցին, ես մեղադրում եմ իմ ընկերին, որտեվ այդ ստահակը պետք է ներեղություն խնդրել ոչ միայն ինձանից, այլ նաև բոլորից։ Որովհետև եթե օրինակ այս վերջերս մեկն էլ ինչ-որ սպառնալիք էր գրել ինձ, որ մարդկանց հրավիրում ես ցույցի, ես մարդկանց հանրային օրեր եմ հրավիրում ցույցի իմ Facebook-յան էջում։ Այո, հրավիրում եմ, լավ եմ անում։ Բա չգա ցույցի, որ կանգնեցնենք այս փորձարկումները։ Չգա ցույցի, որ գնանք այդ անտեր բիոլաբորատորիաները վերացնենք։ Չգա ցույցի, որ պորնոկությունը դպրոց չմտնի եւ ընդհանրապես մեր կյանք չմտնի, որ պորտները մինչեւ եսին որտեղ բացած անբարոյականները գունավոր մազերում չֆրֆրան իմ երկրում ու իմ երեխան դա չտենա ու չսովորի։ Բայց իհարկե պիտի գան ցույցի։ Իդե բիոլաբորատորիաների մասին Հայաստանը պարտավորվել էր, հա,
այս ոլորտում քայլեր ձեռնարկել, նկատի ունեմ հայ-ռուսական դիվանագիտության 30-ամյակին նվիրված 30 կետից բաղկացած պայմանագիրը, սակայն Հապկի գագաթնաժողովին Նիկոլ Փաշյանը ամեն ինչի մասին խոսեց, բայց ոչ այս մասին։ Ինչին ենք սպասում եւ արդյոք կարողանալու ենք շրջանցել այս կետը։ Իհարկե չենք կարողանալու, առաջին հերթին այն պատճառով, որ մենք ենք պահանջում, Հայաստանի Հանրապետության քաղաքացիներս ենք պահանջում, որ բիոլաբորատորիաները հանվեն եւ դուրս շպրտվեն։ Ես մոտ օրերս մի հետաքրքիր եթեր կանեմ, հետաքրքիր տեղից, թույլ տվեք դրա մասին չկոնկրետացնել։ Եվ Հայաստանում հայտնվել են կենդանիներ, որոնք որ նորմալ կենդանիներ չեն։ Ես կփորձեմ ամեն ջանել, որպեսզի ցույց տամ դրանց, եւ փոքրիկ կենդանիներ են առայժմ։ Բայց Ամերիկայի Միացյալ Նահանգներում արգելված բոլոր փորձերը կատարվում են SNG-ի, նախկին SNG-ի տարածքում։ Եվ այո, բնական է, որ Ռուսաստանի Դաշնությունը, որպես պետություն, իր ամբողջականությունը, իր պետականությունը պաշտպանելու համար պետք է պայքարի ցանկացած սպառնալիքի դեմ, որն ուղղված է իր գոյության դեմ։ Եվ մենք հայերս էլ պետք է պայքարենք, որպեսզի այդ բիոլաբորատորիաները Հայաստանի Հանրապետության տարածքից վերացվեն։ Փակ դրանք, փակ կառույցներ են։ Վերջերս ընկերներից մեկն էր ինձ զանգել։ Ասում եմ, գիտես, ասում եմ, այդ բոլոր այդ բիոլաբորատորիաները, դու ասում ես ամերիկյան, ամերիկյան, բայց այնտեղ կան նաև ռուսական ստրուկտուրաներ, այսինքն օֆիսներ։ Այն բիոլաբորատորիան, որի մասին ես տեղեկություն ստացա 2 օր առաջ, նման ուրեմն օֆիս չունի ռուսական, ամբողջությամբ փակ կառույց է։ Ինձ ասացին, եթե գնաս օրինակ կառավարության շենքը կամ մի գաղտնի օբյեկտ Հայաստանում, հա, այսպես նկարես, չգիտեմ, ԱԱՑ շենքը նկարես, եւ քեզ բան չեն ասի։ Բայց եթե դու գաս այդ բիոլաբորատորիան տեսնելու, քեզ անմիջապես կձերբակալեն եւ կտանեն։ Ահա այսպիսի գաղտնիության պայմաններում եւ այն փորձարկումները, օրինակ Խաչասերում, դա սարսափելի բան է։ Գենետիկ մակարդակով ազդող զենքի ստեղծում։ Եվ դուք հիշատակեցիք նաև հանդիպումը Հապկում, ես այս ամեն ինչի մեջ նաև հիշեցնեմ մեր բոլոր հայրենակիցներին Ռուսաստանի պաշտպանության նախարարության հայտարարությունը։ Այն մասին, որ Pfizer ընկերությունը, որ արտադրում է COVID պատվաստանից, Moderna ընկերությունը, Նուբարաֆեյան, եթե չեմ սխալվում, կարողանում սխալվեմ, ներողություն, Մերկ ընկերությունը, Merck&Co, որը պատկանում է Ջորջ Սորոսին, եւ ելի մի ընկերություն, այն ու չեմ հիշում, իրենք COVID-ի դեմ պատվաստանյութերի միջոցով կատարել են փորձարկումներ ուկրաինացիների վրա։ Սա պաշտոնական հայտարարություն է։ Այս 4 ընկերություններից 2-ը, Merck-ն եւ Pfizer-ը, Հայաստանին նվիրել են COVID-ի դեմ պատվաստանյութեր։ Այո, կարծում եք նույն վտանգը սպառնում են։ Համոզված եմ, համոզված եմ։ Այն մարդիկ, ովքեր հիվանդանոցներում COVID-ի բուժման անվան տակ փորձարկումներ էին անում, ես այդ մարդկանց հետ ունեցել եմ լուրջ խոսակցություն։ Ես ասել եմ, այս ձեզ փաստերը, որ դուք անում եք փորձարկումներ, որովհետև այդ մասին հայտարարություններ կան ԱՀԿ-ի կայքում։ Մի արեք փորձարկումներ, սրանք ապօրինի են։ Դուք եւ օրենք եք խախտում, եւ մարդկանց իրավունքներ եք խախտում։ Դուք Գերմանիայի բժիշկ մարդասպանները չեք։ Կամ եթե անում եք փորձարկում, որովհետեւ դեղեր կան, որ այո, պետքա փորձարկում անեն։ Այդպեսի լավ ծրագրեր կան, բուժման մեթոդներ կան, որ փորձարկում պետք է անենք։ Եթե անում եք այդ փորձարկումը, պահպանեք օրենքը, ապահովագրելով այդ մարդկանց կյանքը եւ այդ մարդկանց իրազեկելով։ Ինչ պատասխանեցին Լկտիաբար, փորձարկում անելու ենք, արել ենք, անելու ենք ու ոչ մեկ էլ չենք իրազեկելու։ Այնպես որ հարգելի հրանտ, այո, Հայաստանի Հանրապետությունում եւ COVID-ի բուժման եւ COVID-ի պատվաստանյութերի միջոցով կատարվում են ապօրինի կլինիկական փորձարկումներ։ Հայաստանի Հանրապետությունում կան սպիտակ խալատը ու Հիպոկրատի երթումը արատավորող, արյունոտող բժիշկ մարդասպաններ, ովքեր պետք է, ինչպես Գերմանիայի բժիշկ մարդասպանները, այս սրանք էլ պետք է անցնեն Նյուրնբերգյան դատավարության միջով եւ պետք է մահապատժի ենթարկվեն կամ ցման բանտարկության։ Սրանցից ոչ մեկ չպետք է պլստա, քանի մեր երկրում չկա պատիժ,
Հանցագործությունները շարունակվելու են։ Եվ մենակ թալանի պատիժը չի։ Մարդկանց ուրեմն խեղելու համար պետք է լինի պատիժ։ Եթե դու տականք, եթե դու կարող ես պատերազմ կանգնեցնել, այդ 10,000 երեխու գլուխներ ավել, որ դու ուղարկեցիր մորթվելու։ Գիտե, պարզվեց, որ ԱՀԿ-ի զեկույցում հայտնվել են կորոնավիրուսով մահացածներն ու պատերազմից զոհվածներն ու նույն ցանկում եւ նախարությունը փորձեց մեղքը բարձել հենց ԱՀԿ-ի վրա, ասելով, որ իրենք են, հա, ուրճացրել այդ ցուցակը, մեղավորությունը ըստ էության հենց ԱՀԿ-ի զեկույցինն է։ Ի վերջո, ով էր մեղավոր եւ ինչպես կարող էին պատերազմից զոհվածները հայտնվել կորոնավիրուսից մահացածների հետ մեկտեղ։ Հարգելի հրեանտ, ինչպես կարող էին պատերազմից զոհվածները, ուրեմն որթը կերած, պարկերում հայտնվեին նկուղում։ Բնականաս ակազմակերպված է։ Դե դրա համար նախարարն ներողություն խնդրեց։ Հա, ներողություն, այսինքն եթե իր երեխեքն էլ, երեխեքին օրինակ հաջորդ Նիկոլը ուղարկի, որ թուրքը մորթի, օրգանները հանի իր երեխեքին, հետո բերենք պարկերի մեջ, ուրեմն թողնենք ամիսներ շարունակ, անգամ սառնարանը չպայենք, որթը ուտի, ճիճուն ուտի, կմաղթնել հետը ուտի, տանենք քցենք պատվալում, վրով էլ քայլենք, իրար վրա էսպես քցենք, ինքը ու ներողություն խնդրենք, ինքը նորմալ է կների, եթե կների, ես անեմ, եթե ինքը դա կների ու ինձ ոչ մեկ փաստացի քրեական պատասխանատվության չի ենթարկի, ես Հիպոկրատի երթում տվածս մի վնասիր, ես դա կանեմ, որպեսզի ինքը հասկանա մյուս ծնողի ցավը։ Իսկ ինչ վերաբերվում է ԱՀԿ-ին մեղադրելուն, հապա ես իմ համոզմունքն ասեմ, որ սա ուղղված ընդամենը ներքին լսարանին։ Իրենք ոչ էլ ԱՀԿ-ին մեղադրել, իրենք գլուխները կախ, չասեմ ինչ կերած շան նման, ԱՀԿ-ից ներողություն են խնդրել եւ ասել են, որ կշտկեն։ Իսկ պատճառը ո՞րն էր, պատճառը երկուսն էր. ցույց տալ COVID-ից մահերի մեծ թիվ եւ երկրորդ պատճառը այդ անպայման գումար ստանալու համար են COVID-ի մահերի թիվը մեծացրել։ Եվ երկրորդ պատճառը ցույց տալ պատերազմի զոհերի քիչ թիվ։ Այսինքն այստեղ են շահում, այնտեղ են շահում։ Որ ես ասում եմ, սրանք մարդ չեն, սրանք անգամ այլմոլորակային չեն։ Սրանք դեգրադացիայի նվազագույն, ամենաստոր աստիճանի վրա վխտացող ճիճուներ են։ Ճիճուն անգամ իրանցից ավել բարոյականություն ունի։ Բայց մինչ այս պահը որևէ քրեական գործ անգամ չհարուցվեց, որևէ հանձնաժողով չձևավորվեց ուսումնասիրելու, թե ինչպես է, հա, ստացվում, եւ այսպես ասած մի հերքումով առողջապահության նախարարության այս պատմությունն էլ հայտնվեց լուսանցքում։ Պատահական չի, որ ես ի սկզբանե ասացի, որ ոստիկանական համակարգը, ես կարծում եմ, որ նաեւ մյուս իրավապահ կառույցները, այլ չենք խոսում այնտեղ Սասու Խաչատրյաններ ինչեր, հա, որ իր եղբայրն է Սորոսի հիմնադրամի ղեկավար կազմում եւ այլն, սրանք բոլորը արտաքին ազդեցության գործակալներ են։ Սրանք բոլորը Թուրքից փող լափողներ են, Թուրքից նարկոտիկ լափողներ են, սրանք բոլորը Հայաստանի և հայ մարդու թշնամին են, Հայաստանի քաղաքացու թշնամին են, սրանք բոլորը լափելով Թուրքի լափամանից և, ինչպես ասում էր դասականը, ծծելով նրանց լավատեսությունը, ուրեմն թափ են տալիս իրենց ընտանիքների, իրենց երեխաների վրա, ուրեմն գալով թմրանյութ օգտագործելով ու հարցակվելով հայի երեխու ու հայ հաշմանդամի վրա, այն հաշմանդամի, որ գնացել է հայրենիք պաշտպանելու։ Սրանք բոլորը, այդ բոլոր կառույցները ենթարկվում են Թուրքին, ենթարկվում են Սատանային, սրանք իրենց հոգին են վաճառել Սատան, ես սրանք համոզված եմ, ուրիշ վարիանտ չկա, մարդը, հոգի ունեցող մարդը, եթե անգամ աստվածավախ չի, այս աստիճան անառակ չի լինի, անառակը վիրավորանք չի, գրված է աստվածաշնչում։ Իրենք անառակ են եւ անառակի որդիներ եւ անառակի դուստրեր են։ Դրա համար են, Հրան ջան, իրենք իրենցից որևէ մեկը բնական է, որ չի հարուցելու քրեական գործ, բայց պատիժ լինելու է, որովհետեւ հայի տեսակը չի ենթարկվելու դրանց։ Տիկին Խաչատրյան, արդեն 4 տարի է դուք այդ մասին ասում եք, էլ ինչ բացահայտում, էլ ինչ պիտի լինի, որ ժողովրդի վերջո արթնանա, համախմբվի եւ իրոք, հա, այդ համաժողովրդական համազգային դառնա պայքարը, որովհետև մենք տեսնում ենք, որ բոլոր լավոները չեն, որ արտնացել են։ Բացատրեմ։ Հրանջան, դուք իրավացի եք 4 տարի
ես կռվում եմ տալիս։ Կորցրել եմ շատ բան, շատ բան։ Առողջությունից սկսած, ֆինանսական հնարավորություններ, աշխատանք, անգամ բանկեր կան հրաժարվում են ինձ սպասարկել։ Բայց իհարկե հայրենիքից ու իմ ազգի գոյությունից առավել ոչինչ չկա, անգամ կյանքս։ Բայց խնդրում եմ նայեք այսօր ովքեր են փորձում առաջնորդել այս ցույցերը։ Բացի ինձանից բազմաթիվ մարդիկ կան, ովքեր այս 4 տարի պայքարում են։ Դուք տեսնում եք այդ մարդկանց հարթակում։ Այն ժամանակ, երբ որ ուրեմն որոշ մարդիկ խելքի կգան եւ ամեն միկրոֆոն տեսնելուց չեմ վազի այդ միկրոֆոնի մոտ հարցազրույց տալու, չեմ փորձնի վերցնել մարդկանց նորից տանել սխալողությամբ, երբ որ քաղաքացին կտեսնի, որ Մարինան, մյուսը անունները չտան, որ այդպես չստացվի մեկի անունը տվեցի, մյուսի անունը չտվեցի։ Երբ որ տեսնեն այդ մարդիկ են կոչանում հավաքվելու, ու այս ամբողջ ռեսուրսը դրվում է նաև այդ մարդկանց տակ, այն ժամանակ մարդիկ կհասկանան, որ սա պայքարելու արժի։ Պետքա դուրս գա, որովհետև եկեք հիշենք, 10 ամիս մարդկանց քայլացրեցին, վերջում ուղարկեցին տներով։ Ես հասկանում եմ դուրս չեկող մարդուն, բայց ես էլ կարայի չէ տանը նստեի, բայց չեմ կարան նստեմ տանը, որովհետև սիրելի հայրենակիցներ, եթե դուք ասում եք, մի բան արեք, դուրս եկեք, հիմա դուրս են եկել։ Ես հիշեցնեմ, որ եւ Սերժ Սարգսյան, եւ Ռոբերտ Քոչարյանը հայտարարել են, որ իրենք այլևս մեծ քաղաքականությամբ չեն զբաղվելու։ Ես համոզմունք ունեմ, որ իրանք հեռու են Նիկոլ լինելուց։ Իրանք Նիկոլի նման չեն կարախապեն, անգամ այդքան ես պայքարել եմ իրանց համակարգերի դեմ, բայց ես անգամ ամաչում եմ այդ մարդկանց հետ եւ համեմատել Նիկոլի հետ։ Չեմ էլ ուզում համեմատել Նիկոլի հետ։ Իրանք, եթե իրանք, ես համոզված եմ, որ իրանց խոսքի տերն են։ Իրանք հետ չեն գալու քաղաքականություն հայտարարել։ Ես հասկանում եմ, որ հարթակում կան մարդիկ, ովքեր ձեզ համար անընդունելի են, հարգելիներս։ Ես, դուք, ամեն մեկի համար չէ, որ ընդունել եք։ Մի հատ տեսեք իմ մասին ինչ բամբասանքներ են տարածում։ Մի անգամ մի ես իմ որտեղից փախած, մի հատ գջլոտ, ոչլոտ, բերանում ատամ չունեցող տիկին, ասում եմ, Մարինան, եթե դիմադիր լիներ, պատերազմում կզոհվեր։ Այսինքն դրանով եք որոշում ընդդիմադիր լինել, ընդդիմադիր չլինել։ Նորից եմ ասում, անգամ իմ այսքան, ես հո գիտեմ, ես ինչ եմ արել, մեկ էլ Աստված գիտի, որ իմ թիկունքին ա ու իմ պաշտպանը։ Դրա համար մինչև հիմա չեն կարում գլուխս ուտեն։ Եթե այսքանի հետ մեկտեղ ինձ այդպիսի բան ասողներ կան, ձեզ այդպիսի բան ասողներ կան, բավական ա, Սաղաթելյան Իշխանն էլ կասեն, Վանեցյան Արթուրն էլ կասեն, մյուսներ։ Այնպիսի մի անթանուր ընդունելի մարդ չկա, դրա համար ես այո կողմ եմ, որ լինի համաձայնության իշխանություն։ Ես դրան կողմ եմ։ Ես չեմ ձգտում իշխանության, բայց ես լինելու եմ իմ երկրում որոշող մարդ։ Ես թույլ չեմ տալու իմ փոխարեն մեկ ուրիշը որոշի։ Այո, ես շարունակելու եմ հսկողությունը։ Եկավ հաջորդը, չարեց այն ինչ որ պետքա անի, ոչ թե ինչ որ խոստացել է, կա ու ինքը շատ լավ բաներ խոստանա, դա էլ անի, հա, ասֆալտ փռի։ Բայց չարեց ինչ որ պետքա մեր պետականության համար, մեր հզորացման համար։ Ուրեմն ես իր հերնել եմ անիծելու։ Եվ եկեք հիշենք վերջո պատմությունը 3 երեխայիս հետ Արտաշեսյանների դինաստիայի մասին էինք քննարկում եւ ինչքան դավաճանություններ։ Ընդ որում դավաճանություն ոչ մի։ Ես ասում եմ, եթե օրինակ Արտավազ II-ը չխափեր հռոմեացիներին, ու այդպես ու իրան որպես դավաճան հետո չգլխատեին, չսպանեին, կարող ենք այսօրի չլինեինք։ Առանց նսեմացնելու Արտավազդի արածները մեր հայրենիքի համար, մեր հայքի համար։ Բայց դավաճանությունը շարունակվում է, մենք միտեղ պետք է սրա ձեռքը կտրենք։ Մենք պետք է պատժենք դավաճաններին։ Սա է իմ պահանջը։ Ես պահանջելու եմ, ես չգիտեմ դրան կհասնեմ թե չէ, որովհետև մենք ի վերջո ապրում ենք այսպես կոչված քաղաքակիրթ աշխարհում, բայց պահանջելու եմ, որ Հայաստանում վերականգնվի մահապատիժը։ Եվ հայրենիքի հանդեպ դավաճանություն գործածներին պետքա ուրեմն բան անել, ենթարկել մահապատժի։
իրանց վրա արեք այդ փորձերը։ Բա բերել եք, խոսեցինք մեր Ռուսաստանի պաշտպանության նախարարության հայտարարության մասին։ Մեր պաշտպանության նախարարը այստեղ լուրը։ Բայց ի՞նչ են անում մեր զինվորների հետ։ Տանտարան պատվաստեցին, չպատվաստվես, բան ես անելու, չես գնում Արցակուրտ կամ Գուբախտ կամ չգիտեմ ինչ։ Ես շատ հանկարծակի կորոնավիրուսն էլ վերացավ, այդ QR կոդերն էլ հանվեցին։ Հա, հա, բայց քանի մահ ունեցանք պատվաստումներից։ Ինչու պետք է 40 տարեկանին մոտ տղամարդիկ հանկարծամահ լինեն սիրտանոթային հիվանդությունից։ Հա, հեսա Ավանեսյանն այն այդ կգաղնի կասի, ախ շատ էիք օգտագործում, ես էլ աղի մասին օրենք բերեցի, ինձ քար կոծեցիք։ Այ այսպես ձեռառնելով մեզ, փորձելով ձեռառնել, որտեղ ես իրանց հերը կանցեմ, եթե ինձ փորձեն ձեռառնել, բայց հարությանը փորձելով ձեռառնել և այո ձեռառնելով, սրանք տեսնում եք ինչ են անում, գենոցիդ։ Դրա համար սա կանոնացնել է պետք։ Արաբաթ Միրզոյանը գնում է և մենք չգիտենք ինչ փաստաթուղթ է նա ստորագրելու։ Փաշինյան Նիկոլը գնում է Ռուսաստան և հազար ներողություն, պորնո աստղի նման բերանը բացած, մեր ռազմավարական դաշնակցին վերջին խոսքերն է ասում։ Այն պարագան, երբ որ անգամ ալարելա կամ անգրագետա եղել կամ չգիտեմ ինչ է արել, ալարելա թուղթը վերցնի, մի հատ դիմում գրի, հա, խնդրում եմ իմ տղերքին մորթում են, խնդրում եմ զորք մտցրու։ Այս պոռնկությունը, անառակությունը չանելով, ավելի ճիշտ անելով, չգրելով, գնացելա բերանը բացելա, ինչ ականջները բուլաթը ամբողջ համայն աշխարհին ցույց տալով, անգրագիտությունը իրա համայն աշխարհին ցույց տալով եւ դառնալով ծաղրի առարկա, դրա պատճառով ինձ էլ որպես հայ անլուրջ կվերաբերվեն, ձեզ էլ, մյուսիներ, յուրաքանչյուրին։ Եվ ասեմ, ես վստահ եմ, որ շատ հայրենակիցներ ինձ հետ համաձայն են, հեսա մի հատ էլ ներողություն կխնդրեմ, բայց իմ հետ համաձայն ես իմ ասածների մասով, եւ միայն Նիկոլ Փաշինյանի կոմունակից են մնացել և հիմա ինձ հետ չեն համաձայնվում, իր պաշտոնյաները իրենց ընտանիքի անդամներով, ուրեմն բաները, համասեռամոլ տրանսգենդերտ պիղծ, մանկապիղծ արարածները և մեկ էլ հոգեկան հիվանդություն ունեցող մարդիկ։ Սրանք այնքան անառակ են, որ անգամ օգտագործում են հոգեկան խնդիրներ ունեցող մարդկանց։ Եվ ես ուզում եմ մեր սիրելի հայրենակիցներից ներողություն խնդրել այն բանի համար, որ սիրելի հայրենակիցներ, ես ինձ մեղավոր եմ ճանաչում, որ չկարողացա ի վերջո հասնել նրան, որ կատարվեր Նիկոլ Փաշինյանի հոգեկան առողջության վիճակի հետազոտություն, դրվեր ախտորոշումը պաշտոնապես, որովհետև իմ ունեցած տեղեկատվություններով ինքը ոնց որ թե ունի երկբևեռ ψυխոզ ախտորոշումը եւ ոչ միայն ինքը, այլ նաեւ իր ընտանիքի որոշ այլ անդամներ, լավ, մեկ անդամ, իրենք դեղորայք են օգտագործում ըստ օդում պտտվող լուրերի, ըստ իմ ունեցած տեղեկությունների, եւ ես ներողություն եմ խնդրում, որ չկարողացա հասնել նրան, որ ապացուցվեր, վերհանվեր իր հիվանդության մասին փաստաթուղթը, որի պարագայում, այն որ ասում է սատանան էլ գար, ինքը չէր կարող զբաղեցնել պետական պաշտոն։ Ես մեղք ունեմ, որ չկարողացա մինչև վերջ գնալ։ Այո, ես փորձեցի մարձնակցել ընտրությունների, ստանալ ինչ-որ լիազորություններ, դուք ինձ այդ լիազորությունները չտվեցիք, դուք եք որոշողը, ես խնդիր չունեմ, ես իմ պայքարը շարունակում եմ տանել առանց այդ լիազորությունների, բայց եթե իհարկե որոշակի լիազորություններ ունենայի, միանշանակ ավելի մեծ հնարավորություն կլիներ կունենայի նրան ենթարկելու հոգեբուժական լուրջ քննության, հաստատելու իմ հնչեցրած ախտորոշումը և ռադանելու կառավարման համակարգից։ Ես դրանում մեղավոր եմ, ինձ խնդրում եմ ներեք։ Շնորհակալ եմ հետաքրքրության համար։ Ես եմ շնորհակալ։